Ուրեմն մի պաշտոնյա անձ հայտարարավ ասեց, այսինքն մոտեցավ եւ ասեց, որ քանի որ դու բարձրացրել ես Սերժիկ Նարիմանովի, ինչպես նաեւ այլ պետական դավաճանների պատասխանատվության հարց, որը դատական պրոցեսով է ընթանում, ձեր նկատմամբ ծրագրված է սպանություն։ Ինձ վերացնելու ծրագիր է դրված, այո, Սերժ Սարգսյան, ինքը Սերժիկ Նարիմանովը, գլխավոր դատախազը, այսինքն ծրագ ազգային անվտանգության և նաև ոստիկանության համակարգի ներկայացուցիչների կողմից, այսինքն ծրագրված գործունեություն է իրականացվում։ Վերացնելու, որովհետև քանի որ ես բացահայտում եմ ազգի պետության դեմ կատարված հանցագործությունների շարանը։ Մանվել Գրիգորյանը, դա ինքը եղել է իր մարտականողին սկսել է Հադրութից, ես մենք լավ Հադրութներից ճանաչում ենք իրան։ Ես եղել եմ առաջին գումարտակի հրամանատարը, Մանվելը եղել է 4-րդ գումարտակի հրամանատարը։ Մենք եղել ենք նույն գնդում գումարտակի հրամանատարներ, բայց ես իրեն չեմ կարող համարել մարտական ընկեր, որովհետև այն ինչպես մենք բոլոր գումարտակի հրամանատարներս եղել ենք մեր զինվորի կողքին, մարտի ժամանակ, մենք գրոհի ժամանակ եղել ենք միշտ առջևում, Մանվել Գրիգորյանը ոչ մի անգամ զենքը ձեռքին, ինքը մարտ չի գնացել։ Ասեմ դետալնի հետևյալը, էլի։ Պատերազմի ժամանակ, եթե ինքը հիմա հերոս են տվել իրան, գեներալ է ստացել, հերոս է, կոչում են տվել, ասեմ ձեզ, եթե լավ, հերոս ես, բա որ դու հերոս ես, և դու պաշտպանում էիր քո, ասենք, զինվորներով, քո զինվորներն եղել են բոլորը տեղացիները, եթե դու հրամանատար ես և հերոս ես, դու պաշտպանել, եկել ես պաշտպանելու, բա որ եկել ես պաշտպանելու, ինչու ես դու Ուխտաձորի ենթաշրջանի բոլոր գյուղտեխնիկան քո հետ քշել, տարել, թալանել, տարել Էջմիածին քո տունը, եթե դու հերոս ես, ինչու ես բոլոր անասունները քշել, տարել քո տունը և դու տնորին էր, լավ, ասենք այդպես եղավ, գնացիր դու մարտակերտ, որտև ոչ թե գնաց Սամվել Բաբայանը ժամանակին, իրեն քշեց այնտեղից, հենց այդպիսի պատճառներով, լավ, դու գնացիր մարտակերտ, մարտակերտ ինչ արեցիր չգիտեմ, հետո որ եկար 95 թվականին Հադրութ նորից և հարավային թևն էր պաշտպանում, դու ինչու ես ճանապարհ, եթե հերոս ես, ինչու ես ճանապարհները փակել և մինչև 99 թիվը ներառյալ թալանել ամբողջ ժողովրդին այնտեղ, հիմա որ այսքանը չենք ասում մենք, էլի չենք ասում, թող հերոս մնա, թող ինչ-որ մարդկանց համար ինքը մնա հերոս կերպար, բայց ինքը հիմա նորից պատերազմ է սկսվել, ես գիտեի, որ ինքը գալու էր նկարվի և գնա, դրա համար ես ասեցի իմ նախորդ, ես հայտարարության մեջ ասեցի, որ պետք չեն լիսկանները, Մանվելները, մյուս բոլոր նկարվողները, լավ, հիմա եկար, երկրապահի հետ միասին եկար, հասկանալի է, եկար, որ պաշտպանես, դու ճանապարհին հանդիպած զինվորներին, ովքեր գնում են դիրքը պաշտպանելու, դու ինչու ես հայհոյանք տալիս, դու ինչու ես հրամայում, որ քո թիկնապահները ավտոմատով սպառնան այդ մարդկանց, ինչու, ուրեմն դու հերոս ես, հա, լավ, հերոս ես, որն է քո հերոսությունը սրանցից։ Եվ այստեղ մենք պարզապես մեր սխալն է եղել, որ Մանվելին հանդուրժել ենք, սա է մեր հիմնական սխալը, որտեղ Մանվելը, այո, հերոս չի, հերոսը մեր ժողովուրդն է։ Հարում Բադրասյան, այսինքն ես ուզում եմ ասեք, այդ պահին ինչ է եղել կոնկրետ, զինվորներին հանդիպել է, հայհոյել է, ինքը եկել է Հադրութից դուրս էր գնում, որպեսզի գնա իր շոուներին, չգիտեմ, և իր շարասյունով գնացել է և տեսել է զինվորական մեքենաները, տեսել է զինվորներին, ովքեր մոբիլիզացիոն զինվորներին, ովքեր գնում են դիրք պահելու իրենց հերթափոխին, մարդիկ իրենց մեքենաների մեջ տեղավորում են, Հադրութից դեպի ներքև դիրքերը, ճանապարհին կանգնած տեղավորում էին իրենց իրերը, և ինքը հանդիպել է, տեսել, որ իր ճանապարհը նեղացած է, նեղ է, հակ չի եղել, մի քիչ նեղ է, ենթադրեք նույնիսկ, այո, մի քիչ նեղ է եղել ճանապարհը, որ պետք է մի ավտո անցներ, ենթադրեք նույնիսկ փակ էր, մենք չենք հանդիպում մեքենայի այս օրերին, որ տեսնում ենք ճանապարհը փակած, կանգնած, ոչ են փակում մեր ճանապարհը, մենք հարցնում ենք, ինչի է, պա ինչ է պատահել, ինչու եք կանգնել, միգուցե բաներ պատահել, միգուցե զինվորներին բաներ պատահել, ինչու են, ինչ է արել այդ դեպքում, որ ինքը հանդիպելուց մի անգամից սկսել էր հայհոյանքներ, աշխարի ամենավերջին հայհոյանքները տվել նրանց, և հետո իր թիկնապահները մեքենայից իջել են և սպառնացել, որ կպայթեցնեն, կտրաքացնեն, ես ինչ եք ճանապարհին կանգնել, դուք ով եք, որ կանգնեք, ասինքն, Մանվելը մարտը կարողում է վարել միայն սեփական յուրային ժողովրդ, յուրայինների հետ, վախեցնելու հետ կապված, սա առաջի դեպքը չէ, սա 25-30 տարի է Մանվելը սրանով, հիմա Մանվելի բաժինը ավարտեն, Սերժ Սարգսյան։
դուք վախենում եք մեզնից, դուք ժողովրդից վախենում եք, եւ դուք քաջ իմանալով Մանվելին, դուք մեր վրա կարկել եք, որպեսզի մեզ վախեցնեք, ոչ, ընդհակառակը, մենք դրանով դուք ստիպում եք, որ մենք ոչ միայն Մանվելից զզվանք ապրենք, այլ համակարգից, եւ ինչ եք սպասում դուք մեզնից դրանից հետո, եթե դուք Մանվելին ուղարկել եք, երկրապահի վրա կարկել ուղարկի, ով է երկրապահը, հիմա ես երկրապահ եմ, թե ոչ, եթե երկրապահի անդամ չեմ, եւ իմ նմանները, այն զինվորները, ում որ Մանվելը հայոյել է, նրանք երկրապահ են, կամ երկրապահը հատուկ սորտ է, իսկ դուք տեղյակ եք, որ երկրապահում կան շատ հրաշալի տղաներ, ովքեր փոշմանել են, որ Մանվելի հետ են եկել, նրանք ավելի լավ է գային պետական օղակներով, ավելի լավ է նրանք գային զինկոմիսարիատով, կամ կամավոր իրենք գային, քան թե Մանվելի հետ գային, ես իրանց բարերն եմ ասում։ Կասեք հանգուցալուծումը ինչպիսին եք տեսնում։ Հանգուցալուծումը ես տեսնում եմ, որ եթե ես նորից եմ դիմում ձեզ, Սերժ Սարգսյան, եթե դուք որպես գլխավոր հրամանատար առաջնորդվելու եք նման Մանվելներով, լիսկաներով, ապա դուք սխալվում եք, որ դրանով դուք կարող եք մեր հայրենիքը պաշտպանել։ Մենք մեր հայրենիքը ի վիճակի ենք պաշտպանելու առանց տականքների, բայց մի բացեք մեր համար երկրորդ ֆրոնտը, որ մենք նաև պաշտպանվենք տականքներից։ Մեր ազգին ոչնչացնում են, մեր ազգին այլասերում են, վերացնում են ավանդույթ, մշակույթ, լեզու, հոգևոր, այն բոզի տղա են, Գարեգին բեյա ինչա, ազգի վրա մոմծախելով ազգին են թալանում, նրանք սրբություններ չեն, սրանք պորնիկներ են, պետական դավաճաններ են, որոնք ես պորնիկները պետք է գնդակահարվեն։